Բարև ձեզ։ Եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Արցախ գազին տրուբեքը սրկելի գործը պրծածա։ Ադրբեջանցի զավթիչներ ՄԱԿ-ը անվանարկում են Մհեր Հարությունյան։ Ճինանչինք Արևմտյան Հայաստանը երերույթի տաճար։ Արևմտյան Հայաստանի հայտնի զավակներ Մարգար Սեդրակյան, ՆԱՍԱ-ին օրակարգը Էլիվանա Լիչնա։ Արցախ ախրամորթ Շենը յուրան բնականոն կյանքին է վերադառնում։ Վնասված գազի տրուբեքը սարքալ են։ Սրա մասին տեղեկացնում են Արցախի տեղեկատվական շտաբան։ Համարյա 10 օր գազ չիրել։ Մհենգ տեխնիկական խնդիրներին յրան են գործանում, հանցուկային նորմալ գազ մատակարարին։ Ասում են, վերես գործերն էլ վերպրծցին, արդեն նորմալ գազը տալու են։ Խնդրում ենք ժողովուրդին ազգուշինին, տանը գազի հանդեպ հանցու ամեն ինչ նորմալ հունավ քինա։ Շուշվա հիմնադիր ու տեղաբնիկ բնակչության ցեղասպանության հայկական հոգևոր մշակութային արժեքներն բարբարոսաբար վերացնելով Շուշի հայտնված ադրբեջանցի զավթիչներն ՄԱԿ-ին անդամակցության 30-րդ տարելից նշերի հերթական ցինիկ մտահղացումը բարոյականության ու բանականության հետ վեշմին աղերծ օնին վեճ։ Ադրբեջանին այս սադրանքին դրականորեն արձագանքելը ՄԱԿ-ին երկրորդ կոպիտ սխալն ատրնան։ Հաշված վե 30 տարի առաջ կատարածից հետո վերցեղասպան կազմավորումին յուրան կազմի մեջին ընդունալա անտեսելով այն փաստը, վեր Արցախը օրինական Նորեն ԽՍՀՄ մանդուսիա եկավ 1998 թվականի դեկտեմբերի 10-ին օրինապաշտորեն ինքնորոշվելի արդյունքումը։ Երերույթին տաճարը շուտվանից հասարքած քրիստոնեական դարաշրջանի 4-5 դարերում անիին պես գազարագույն տուֆի գույնի հասարքած ավերակամ էինք մնացալ ժողովրդին ասելավո մծմծ վեցացյուները վերտիրալն հերվան վերեշ մնթվում աթա երերումա տրանդարդանել անունը մնացալա երերույթի տաճար։ Մի բացատրություն էլ կա, վերհեթանոսության վխտեն երեք կոչված կենթանու մատաղնելա լնելիս տղաներ անունը առաջացալա։ 1973 թվականի հոկտեմբերին Մարգար Սեդրակյանը կյանքան հեռացալա, մարդով հայկական ու ուկրաինական կանյակի ամենալավ տեսակնա ստեղծալ։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը տասած Մարգար Սեդրակյանը Արևմտյան Հայաստանը Խարակոնի շենում նա ծնվավ 1907 թվին։ Երևանը մանկատուներա մինում նա մնացալ, շտեղ հայուրավոր ծնողի ձերկված խոխորց կողքի է հայտնվալ, յուրան էլիտար ըմպելիքներն դիվանագիտական ընդունելություններին վխտեն մծ հաջողություններին հսալ։ Ուինստոն Չերչիլն էլ հայկական դվին կանյակի մտ սիրահարն այլ էր։ Սեդրակյանը կանյակի սպիրտի սրքելի թազյա տեխնոլոգիա հայտնաբերալ, աշխարին նվիրելավ ընտիր ու Հայաստան կանյակներն։ Արևմտյան Հայաստանը բնական հարստություններ է մինը Վանա Լիճը տիեզերագնացներին գրավում է, տիեզերակայանումը յուրան յուրահատուկ տեսքավը։ Տիեզերքան արած Վանա Լիճի նկարը առաջինն է ԱՄՆ-ին ավիատիեզերական գործակալության ՆԱՍԱ-ին կազմակերպած World Tournament-ին առցանց ֆոտոմրցույթը։ Վանա Լիճը այս անգամ էլ ռուս տիեզերագնացներին ուշադրությունն է գրավալ։ Ռուսաստանի դաշնային տիեզերական գործակալության տիեզերագնաց Օլեգ Արտեմևը Լիճին տեսարանը տիեզերքան նկարալա, ռուս տիեզերագնացը Իրանին Ուրմիա Լիճն էլ նկարալ։ Հրամորդա տեղահանված կնանեքը, խոխեքը կամ ածկամած ետնտարում շենը, լարվածությունը թուլյացալա, ասմա ասկերյանը վարճակազմի ղեկավար Համլետ Ապրեսյանը, շենը մը կյանքը բնականոն հունավ քինամա, համարյա մի ամիս ադրբեջանցիք շենին երան տխելի սնելալ, զինտեխնիկայն էլ շենի մուտուցրած, մի շեպետ առաջ մի մարդ յուրան տանը կողքին վիրավորվալա, խոխեքն ու կնանեքը ստիպված շենան տյուսին եկալ, շկոլին տնօրենը հույսոնը վերկյալի շաբաթվանից կրլանը նորմալ տասերը սկսին։ Մհենգ Ղարաբաղի ջուրը պաղը երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին, կտեսնվինք հաջորդ շաբաթ։Shut your head.